Նկարահանում ենք անում։ Տղեց Արմենն է։ Ասում է ֆոտոսեսիա գնում է։ Ընտիրա որնա, սա կյանքի երեքյանքին չեն նկարում գիտեմ ոչ։ Ինքը քաղաքում է։ Ինքը քաղաքում է։ Ասման է կյանքն է մի կյանքա։ Ինչ կա ապոջան։ Ինչ տենկանիր տանա հենա։ Նշանիկը ես իմ եբ տիգալ նշանիկիս նա դեր քաղաք։ Դե արի ու քաղաք ապրող Արմեն որդուն բացատրի, որ գյուղի կյանքը ռոմանտիկա է միայն հեռվից, համակարգչի դիմապակու վրա կամ էլ ֆոտոսեսիաների ժամանակ։ Իրականում մեր այսօրվա հերոսուհու Լիաննայի կյանքը իսկական ռեժիսորական աշխատանք է։ Մի ոտքը սարում, մի ոտքը գյուղում, ձեռքին հեռախոսը, մտքում էլ դեպետի թանկացած շուկան ու մյուս տղու նշանիկի ոչ մի կերպ գլուխ չեկող սիրո պատմությունը։ Բայց որքան էլ Լիաննայի ռեժիսորը տաղանդավոր լինի, դերակատարներ չկան, այսինքն այսօր Լոռվա գյուղերում հարց գտնել ավելի դժվար է, քան սարում կորած կամ գելերոց եղած կովին։ Կոպիտ է հնչում, բայց դե ինչ անի Լիաննան։ Ինչ հնարքներ օգտագործի, եթե աղջիկները դպրոցական նստարանից արդեն զբաղված են։ Փորձես մոտենալ կամ ծանոթանալ, աչքադրած տղաների ընկեր-աղբերների մի մեծ բանակի թշնամի կդառնաս։ Ընտանեկան խորհրդում քննարկել են այս բարդ իրավիճակը ու նշանիկին մի ելք մատնանշել, թողնել սարն էլ, գյուղի աշխատանքն էլ ու հերթապահել կրթական հաստատությունների մերձակա կանգառներում։ Ասում էին դեպետներ ժան բազարնազաղ դեպետ են գնում։ Ընդեղից են հարց բերում էլի։ Հա, բայց մեր ժան բազարը չի ճարմել չեն էլ։ Չեն գալիս էլ։ Չէ, զարգացել են, սաղամեկնյանց մաճարած ունեն դպրոցից, ամուսնանը մեն գնեմ։ Ախոս աղջիկն ասում այ հոգորջանում ասեմ, ծախ սիրատ ունենում, քեզ ասեմ մարի գնա ուզի։ Կարում չեք էլի ձեր տղուն ամուսնացնել։ Չէ։ Հա, ասում թողում եք որ դուս գամ, բայց սա հո դուս եք ածա, ասում թողում եք որ դուս գամ որ մնին գտնեմ, բայց սա հո դուս եք ածեն։ Դե այդ խեղճի սա հո սար եք տանում էլ։ Սա հո սար չենք տանում, ստիերալը։ Ասում թողում եք որ ստի կենամ որ դու։ Քաղաք են գնում, բախոան գնալ չեն։ Մի օր մոքրից տղեն հասավ տղիս էլ եմ ասել, Սամվելը դե ասում եմ որ ատեսում աշխատում, Գոգինյան Սամվել։ Ասում ասի գնա քոլեջի կամ մանկոյի դեմը, ընդի ենքան գեղից երեխեք կան, մեն ինչ արի ուզի։ Հա նժանին էլ ասավ, այ մուդրիկ եկեք գնացեք նստեք կգտնեք մինի, սա գեղի երեխեք են։ Թե բան է բախտը բերի ու գյուղից կրթության նպատակով մի բարի աղջիկ գտնի, բախտը կբացվի։ Թե չէ քոլեջի կանգառում սպասող աղջիկներին էլ կարելի է հասկանալ։ Սարի ցրտին նույնիսկ հորթերը չեն դիմանում, սարից փախչում գյուղ են գալիս։ Էլուր մնաց քաղաքի աղջիկը տաքուկ անկյուններից հետո գա ու միանգամից մտնի գյուղի ու Լիաննայի ռեժիմի տակ։ Իսկ Լիաննայի մոտ ամեն ինչ պարզ է ու կոնկրետ, առանց ավելորդ ռոմանտիկայի։ Շորերը սև, լվացքը կիտած, ձեռքին ցախավել, օդում էլ գոմի անփոխարինելի բուրմունքը։ Հաճելի է, դե առանձնապես չէ, բայց դե ով անի, եթե ոչ ինքը։ Այս է գեղի կյանքը։ Ժողովուրդը ծախ չարչարվում են, որ ունենան, որ չարչարվենք ունենան։ Բա հորթային ինչի՞ չեք սար տարել։ Տարել ենք էլի հետ ենք բերել, որովհետև ընդի շատ ցուրտ է։ Շատ ցուրտ է, չի ելեմ հորթերն ընդե։ Սևն ենք հագնում, թոզումը կորած ենք, ամեն օր լվացքը կիտածը։ Մեր ապրուստը ստեղից հազի ջան։ Ուզենք, չուզենք պետք է անենք, ինչ անենք, որ հագանք կապենք, սոված նստենք, հաճելի չի, բայց անում ենք, գոմնութերիկը հաճելի չի, դե արի մատների օր ամիսօր։ Լիաննա տար, Լիաննա բեր, մեկ գոմ գնա, մեկ սար գնա, մեկ գյուղ գնա, մեկ փայտ կոտորի, մեկ կրակ վառի, մեկ էլ կրակն է թեժ կոմպոտները վրեն դիր։ Մեկ հորթը գժվեց փախավ, մեկ էլ տանը մենակ մնաց, սաղ գործերն են վրեն մնաց։ Ու ամեն տեղից Լիաննա հասի, Լիաննա վրազի։ Ինչպես հասկացաք, Վահագնի Լիաննան է։ Լույսը նոր է բացվել, բայց ինքը արդեն հոգնած է։ Դե որովհետև առավոտ գիշերով է տղայի հետ հեռավոր սարից իջել։ Ապրանքի կաթը բերել հանձնել, հիմա էլ շնչակտուր գյուղի գործերն է առաջ տալիս, որ մինչև մութը ընկնելը պիտի էլի սար բարձրանա։ Սարում ամուսինն է իրեն սպասում, մեկ էլ անթիվ անհամար անասունները, էլ կով, էլ այծ ու ոչխար, էլ խոզ ու գառ։ Սարի ճամփան էլ ինչպես ինքն է ասում, ջրի ճամփա են սարքել։ Ամեն օր նույն ռեժիմով գնում գալիս են, մի խոսքով մի ոտքը սարին է տալիս, մյուսը գյուղին։ Լվանը մենք, տանում ենք, որ նորից կովերը կթենք, որ չլվանանք մեջին կաթը մնա կթթվի։ Այս առավոտը սարից եք բերել, Լիքը կաթով բերել ենք, մի լվանում ենք, որ տանենք կովերը, նորից կթենք, լսնենք առավոտը, նորից բերենք։ Նույնիսկ ջուրն էլ ենք ստեից տանում, որ խմենք, ընդեղ խմելու ջուրը նորմալ։ Ջրերը հեզ լավը չի սարի ջրերը, ճաշկուտի ջրերը։
Հադեբա որ մենք չանենք ով անի տանը չեն տղեկը զբաղված են սաղ գործով իրանց ոնց կլի որ չանենք ով չգիտի որ տղամարդը սաղ օրը գնացած է եթե ապրանք ես բհամ տղամարդը անտարում է ամբողջ օրն այստեղ է գյուղը մել են անտարում են ապրանքը չես կա թողած Ստիպված դուք եք անում Ստիպված մենք ենք անում տղամարդու գործնել ենք անում կնիկարմատի գործնել ենք անում Այն չանենք Սա դեռ ամենը չի Լիաննան իսկապես գյուղի ու թաղի ամենաղոչաղ հարցն է նրա ոտքի հետ եկող չկա 15 տարեկանից այս մարաթոնի մեջ է սկզբում հայրական տաններ համ գոմվազում համ սար այնպես չի որ կասի աղջկական տարիներին բամբակի մեջ է մեծացել առավելագույնը ցեխի ու թրիքի բայց զարմանալին գիտեք որն է էսկին է այս վազքի մեջ ոչ միայն ողջ է մնում այլև հասցնում է տարատեսակ տնական պահածոներով մառանի հակաճգնաժամային ծրագիր է կատարել դեռ մի բան էլ քաղաքում ապրող հարսին բաժին հասցնել ու մինչդեռ քաղաքի հարցները գյուղի Wi-Fi որակից ու ապագայի անորոշությունից են դժգոհում, Լիաննան երկու վիրահատությունից հետո էլ է մառանում։ Մեր փագոցները ռաբոդից գրել եմ ստեղ, համ տղից հիմա եմ փագում, համ իսմար, մենակ իսմար չեմ փագել։ Այսքանը հասցրել եք արդեն փագել։ Երեկվա միջին այսքանը փագել եմ։ Այս երեկվա փագածները սա։ Տղես ընդեից առել ա ուղարկել աղբոր հետ։ Երկու տան համար եք փագոցանում, մեկն էլ հարսին եք ուղարկում։ Հա, հարսս գազով չի կա, հետն է փոքր երեխա ունի 7 ամսական։ Բա ո՞նց հարսը քաղաք գնաց, ո՞նց է չմնաց ստեղ գյուղում ձեզ հետ սիրում։ Գյուղի կյանքը չեր սիրեմ։ Չեր սիրեմ գյուղի կյանքն։ Դուք էլ հեշտ համոզվեցիք։ Գեղմ ապագա չկա հետո էլ։ Երեխեք ուզում էր լավ մեծանան, բարի տա, ինչ որ բաների տա, չես կարալ։ Բա դուք ո՞նց եք գյուղում հարմարվել։ Մենք գյուղի աղջիկ ենք։ Դեպետի աղջիկ եմ։ Այս կյանքը տեսավ ու չդիմաց։ Մենք էլ չենք դիմանում, բայց անում ենք երկու հետ վիրահատվել եմ։ Բայց այսօրին էլի անում եմ իմ ընտանիքի համար։ Տիկին Լիաննա, այս սաղ հիմա լցնելու եք այս բանը։ Հա, լրիվ։ Ձմեռը լցնում եմ, այս դրանով ոնց որ չեմ գնում, ես քիմի առնում խմում։ Իմ երեխեքն են այս սոկերի վրա նստած են։ Մենակ այդ չի, փագոցներ էլ ամեն ինչի բլդրղանի թթու եմ փագել, իսկոտ, ամեն ինչ անում եմ, ձեռիս հետ ինչ գտնում եմ։ Թանգավորնա, հիմի ով ասրան բանի տեղ դնեմ, ժղորդը լավ բան են առնում ու տպանին, ով բանի տեղ դնեմ։ Ինչի այդի բաները օգտակար է շատ։ Օգտակար է, բայց մենք շատ էդ չունենք։ Ընդամենը մեր ընտանիքի հիմար անում եմ, որ երեխեքը անպանիր չմնան, գնան գյուղվարդի հար անպանիրն առնենք, համատեհիկ։ Յուղը այս պահին ես գնում եմ խանութից եմ առնում, պանիրը ասում եմ չառնեմ, իմ ընտանիքի մանեմ, մամաս նույնիսկ ջիլ պանիրը դեպետան մա ուղարկում իսմար։ Տեսնելով Լիաննայի մառանի այս հարստությունն ու այն համով այծի պանիրը եւ ընդհանրապես նրա անդադար աշխատող ձեռքերը իմ մոտ միամիտ հարց է առաջանում։ Միտեղ էլ զարմանք, բա եթե այսքան գործանող ու շնորհքով կինես այդ անթիվ անհամար կովերի կաթը ինչու ես հում բիտոններով լցնում, սարից ամեն օր գյուղ բերում հանձնում։ Միանգամից պանիր ու կարակ սարքեիր, ավելի թանկ ծախեիր։ Բայց դե հերվից ասել է հեշտ է։ Գյուղական բիզնես պլանները իրականում ուրիշ օրենքներով են աշխատում, որտեղ հենց փորձում ես մի քիչ ավել վաստակել, հայտնվում են տեղի շուկայի շնաձկները, վերավաճառողները։ Մեր մշակ ենք, ինչով ապրենք։ Մշակելով էլ այդ պանիրը տանտեմ դալալին տալ, դալալն էլ 2 կոպեկ դիտալ, էլ օգուտ չես տենում։ Ավելի լավ անկուշտում տալիս ես ու քո գիտես այս բաներն արդեն լույսի, գազի, հիմնական բաները թմիսոր գնում է ապրանքի կերապետքը, այստեղ խորթերին տալու, նիշանը լավ հատալու, ամեն ինչ հիմար բան է պետք, էլի այդ փողը պետք է։ Սոր գնամ ու ասեմ ինձ փող տուր։ Ամեն օր գնում եք սարը հետ գալիս։ Ամեն օր։ Չեն կար չգնանք, ամուսինս մենակ այնտեղ։ Այն օրն էլ գելը մտնում էր ոչխարի մեջը։ Թե ինքը մենակ չի կարալ ընդի։ Այսինքն գելը շատ է վնաստալի։ Հա, գելը շատ է։ Այն օգտեկորս տղեն ավտոյի առաջին մեզանից մոտոր այն գոմը։ Այդ հեռավորության վրա գելն առաջնով կանգնած նկարել է։ Վիդեո արել նույնիսկ, վիդեոն կարող է բան անեիք, նայեք վիդեոն գծել ավտոյի առաջին գելը կանգնած։ Համարյա 2 ժամ գնում ենք այդ ճամփեն։ Առավոտ 5-ին կթմեմ, ժամի 8-ին 9-ին թենց դուս ենք գալին դեից։ Ժամի 9:30-10-ին ստեղ ենք գալու։ Չեք հոգնում։ Բա ինչ ենք անում։ Անհոգնիլ մարդ կա ծոր։
Այստեղ դնեն, թե վերեն։ Լորվա սարերում, որտեղ գայլերն արդեն տիկտոկյան հերոսներ են դարձել ու հանգիստ տեսախցիկի առաջ են դիրքավորվում, Լիաննայի համար իսկական էքստրեմալ տուրիզմի են վերածվել։ Առավոտյան ժամը 5-ին սարում կով կթել, ժամը 10-ին արդեն գյուղում կաթ հանձնել, արանքում էլ գայլերին քշել ու քաղաքի հարսին կոմպոտ ուղարկել։ Ու իրոք, բա ինչ, իհարկե հոգնում են։ Պարզապես իրենցը սա է, իրենց իմացած կյանքը սա է, այնպես որ երբ հաջորդ անգամ էկրաններից կամ ֆոտոսեսիաների ժամանակ կտեսնեք գյուղական ռոմանտիկ կյանքը, հիշեք Վահագնի Լիաննային, որովհետև իսկական գյուղական կյանքի մասին լեգենդները հենց իր մասին են։ Իսկ հիմա եկեք հետ գնանք ուղիղ 30 տարի առաջ այն օրը, երբ մայիսյան մի պլպլան առավոտ դեպետից Լիաննայի խոսքով այն ժամանակվա Էժան բազարից Վահագնի հարց բերեցին։ Լիաննան համեստ ընտանիքի աղջիկ էր, հայրն էլ տարածաշրջանի հայտնի չոբաններից, այնպես որ 100-ից ավել ոչխար ու գառուն էին, բայց դե այդ հարստությամբ աղջկան քաղաք ուսման տալ չէին կարող։ Ու մի օր էլ ճակատագրի հեգնանքով Վահագնի կտրիչները որոշեցին ոչխարի առևտուր անել։ Մի հատ էլ չոբանի շունտ անել ու Լիաննայի հորտան դուռը կտրեցին։ Այդ արանքում էլ չոբանի աղջկան տեսան ու հավանեցին։ Հետո դե բնականաբար, ինչպես են թվերիներ ընդունված, սաբաբը գից մտավ ու վերջում գործը բնականաբար հաջողությամբ պսակվեց։ Հաջողությունն էլ որն էր, այն ժամանակ Վահագնին էլ մի Վահագնի էր, ոչ թե գյուղ, այլ քաղաք, էլ գործարաններ, էլ չգիտեմ ինչեր, ոչինչ է նրա համեմատ իր հայրենի դեպետը, որը հիմա տուրիստական խոշոր կենտրոն է։ Բայց Վահագնի քաղաքը իր համար չէր, իրեն էլի տանջանքներ։ Վահագնի մտնելու օրվանից մինչև հիմա ավելի շատ ոչ թե հարսնություն, այլ աշխատելու, իր խոսքով ձգելու անվերջ շղթա է։ Եկել էր բանը պապայցս ոչխար առնելու, պապան դե ոչխարին մի օր էլ ասավ հերը շունը չտվու տեկա շունն ուզեցի, բայց աղջկանը տվու պապաս մի շուն ուներ, որ ոչխարի միջին մարդ չէր թողում իսկականից լավ շուն է։ Դու նկարում ես, հա։ Հա, նկարում։ Քսանս ստեղա լրացել։ Հետո ում ուզեցիք գոհեք ձեր ընտրությունից։ Գոհենք որնա։ Հենա դա ապրում ենք։ Գոհ մարդ չկա սուր։ Իսկ հարսանիքով եք եկել։ Չէ, Բա ո՞նց եկել։ նշանել են ու բերել։ Ու հետն են տալ մայմեղ սար։ Էլի սար են տալեն։ Ո՞նց, նշանված ժամանակ։ Հա, սար եմ գնացել, բերել են ու սարը տարել։ Աչքասիկ ես ուրեմն ընկել։ Չէ, իհտե ասիլ, որ գնացել ես էլ կարաս ասես ուր եմ եկել։ Բայց գիտեիք, որ սար եք գնալու։ Չէ, հետ էլ չգիտեինք։ Բայց որ ինքը գնում էր, ես էլ պետք է գնայի ուր էի գնալ։ Չանգի մեջ ոնց էինք դիմանում։ Չանկ, անձրև, մայմեղն էլ որ չանգը կապ վերենա, աշկտ առաջը չեր տենում։ Այդ առաջի օրից դուրվել ենք ազիջան։ Իմ մաման էլ աթենց։ Ընդով չէի գտում։ Այն չէ։ Ընդով կեսուրը սերանում։ Ես ընդամենը ճաշեի եփում ընդեղ, աման էի լվանում, շոր էի լվանում։ Ման ընդով չեմ գտել։ Բայց հետո որ կեսուրս չէր կարում, արդեն ես եմ արել։ Հաստատ մի հարսանիք էլ չեն արի, ոսկի տվել են։ Չէ, դեռ չեն տվել։ Ողը ես էլ մամաս արել։ Մի հատ մատանի են տվել։ Իհա որ եկել է սիրիլ տեիր, բա ինչ աների։ Ընդով տենց էր։ Ես միա որ դանեն գնեմ չենա մեկնի անտուզատին են ուզում։ Են էլ ասմա բանով ոնց են ասում։ Այդ անդեր հեռախոսներով ամուսնանում են, օրենեքսը բաժանվում են։ Սեր չգիտի էլ եղել է թե չէ, սարի մառախուղի ու ցեխի մեջ փայտե 1000 անցքեր ունեցող յուղակի մեջ ինչ սեր, ավելի շատ կապվածություն ու ամոթխածություն։ Մայմեղ սարի անձրևն ու մառախուղը, որ հիշում է, հիմա էլ սիրտը ահ ու դող է ընկնում։ Ուզեիր չուզեիր պիտի սիրեիր ու ձգեիր։ Սա էր Լիաննայի ճակատագիրը, որի հետ մեր մեջ ասած մինչև օրս հաստ չէ։ Ում ինչ 30 տարվա այս ծանր ճանապարհը անցած մայրը մտածում է տղու նշանիկի ապագայի ու չստացվող սիրո պատմության մասին, ձեռքի հեռախոսը կենթանանում է։ Զանգում է հենց ինքը քաղաքի կանգառներում աղջիկ փնտրող նշանիկը, ով բացի սիրո հարցերից սարի հերթական առևտրի հետևից քաղաք է գնացել։ Պամիդոր է սարել։ Եղար, կոնֆետ, վաֆլի, դες բաներ առելի։ Ձեթել կբերես, որ կարտոլը։ Ամանները վլմա կիլոով դու կարաս տյան բերես։ Հա, այն որ են խանութը ես գնում եմ են տղի կուշտը։ Են տղի կշտին կա այդ ուջուր եղերից։ Գնա 2 հատ վեր կալ 2 հատ էլ ձեդ մինուսարի։ Են որ գալիս է իշտենը մեն տղի սարուտուր եմ անում։ Սասինս կերես բերեմ։ Թե վեր բի մի կիլո, սասինս կի բի
Հա, հոփ եմ անում, լավ։ Հա, լավ։ Լավ, ինչ առնից ես եկուց ստյան կարնիկ։ Այ էստա, ասում եմ, ինչքան փող ես դրել, որ կամ բաներ։ Այդ զանգաս եք տալիս, որ սարի պրավիզը հավաքեք։ Չէ, ստյան հիմա եմ բերել տալի ինդիանել։ Դե հեռախոսով պատվերներ տալն ու որդու հոգու հետ մի թեթև խաղալը Լիաննայի առօրյան է, բայց այս կենցաղային վազքի ու կատակների թիկունքում Լիաննայի տեսակն է իրական առանց թատրոնի ու ներսում կուտակված մեծ ներողամտությամբ։ Այո, ներողամտությամբ, որովհետև ինքը այն բացառիկ մարդկանցից է, ով կարողանում է ամեն ինչ կուլ տալ, շատ բան տեսնել, քիչ խոսել, կատակել, բարկանալ, նախատել, դժգոհել։ Բայց դե կյանքը առաջ է գնում, գլխավորը այս ամեն ինչին դիմանալն ու չգժվելն է։ Իհա, գեշությունը, որ մարդու դենա գեշություն այնքան կանի, ես գեշություն ոչ մեկին չեմ անում։ Իմ հարցին կարա չէ գեշություն անեմ։ Վրախ այդ սարամ նստած է, եկա տեավեշը հվակած գնմա։ Չէ կալ անեմ։ Բայց իմ երեխի խաթեր ոչ մի բան չեմ անում։ Ես ոչ մի տեղ չեմ էլ գնացել, հա։ Հիմից հանգումա ես դիմացի սադում եմ երեխանց հետ, հրապարակ եմ երեխանց հետ։ Բայց մենք կյանքը մենք մի օր տեքորս ավտով գնում ենք դիմացի սադի մոտն ենք էլի կնանիքը նստած են տեքրս տեհլային կնան ոնց բեզարել է ասի հա բապիկ ջան բեզարել են նստել են խոտ են հագել նստել են դինյանում են ամի քաղաքին ու գերին տարբերությունը կա Հմել ես խոտը կսկսի ես խոտի հետ էլ ջիր ես կշտնանա գործս ճաշեփիլա խոտը կրում են հաստ ենք սարքիլ Բանվորին, որ բանվոր բերմա խոտը դասմա հաստես տալ, շոֆերին բել տեսելի, յա փող տեստալ, եչնած մեր ավտոն հենդ է կայնա տղեզ որ գա կկրի։ Իսկ դուք չեք գնում խոտին օգնում վալանանը։ Գնում եմ, որ վաղ տալում գնում եմ, բա ինչ եմ ամ, փոթխով քաշում ենք, որ բանը դզում ենք այդ վալերը, որ կարենան տուկ անեն։ Տեկին Լիաննա, այդ ձեր ձեռքերը ինչի՞ց է տենց եղել։ Ճակմա էլի, sense հողի գործայմանն այդ կովերը կթում եմ, սա sense ճակմա մխկտում։ Կովիկիթը դժվար է։ Հա։ Նո կտրել եմ հետո սղոցով, դերս կպավ սղոցնա պոկել ձերս։ Ասում են օճառից, հա դա։ Չէ, ասում օճառ գրգեմ լվա, ասում եմ օճառն էլ չի անցկացնում։ Հարցս նույնիսկ վայբերուսով հանապատվիրեց, գրեմ, բերելա, նայել չի օգնեմ ճակերին։ Հելա քուդերներին, իմ ծերներին, բայդ եմ ասում։ Այսինքն այնտեղ, որտեղ քաղաքի հարցների համար հանգիստն ու զբոսայգին է, չէ, ինչու միայն քաղաքում, իրենց գյուղում էլ կան քաղաքի կենցաղով ապրող հարցներ, Լիաննայի համար այդ ամենը վերջն է ու անիմաստ կորած ժամանակ։ Իրականում կյանքում ոչ մի րոպե, անգամ գյուղամիջում կամ հարևանի տանը նստելու ժամանակ չկա։ Դեռ խոտի ծանր աշխատանքի մասին չխոսենք, դրան դեռ ժամանակ կա։ Իսկ մինչև այդ ծարի ժամն է վրա հասել, ու Լիաննան նորից անցնում է իր առօրյա դժվար ու շունչ կտրող ռեժիմին։ Նրա առօրյայի տեմպը այնքան արագ է, որ մեր տեսախցիկն ու իմ հարցերը հազիվ են հասնում նրա հետևից։ Ու հենց այդպես վազելով, լվացքի պարանից շորերը թռցնելով ու ճամփի բեռը կապելով էլ Լիաննան դնում է մեր ռեպորտաժի վերջակետը։ Հա, բա, այս ասարի ժամն է, բա ինչա տղես ասավ, սպասեք, ես դա գամ մոտենամ եւ եմ ձեզ ծառը տանում։ Սարի ժամը եկել է, արդեն պիտի բարձրանանք։ Հա, պիտի բարձրանանք սար, բա։ Այնա գանցի տղեկը գնում ենք։ Շելլիգը հավաքում ենք, որ լվացքը հավաքենք, որ չխոնավան այնա առավոտը տենք մեկ էլ գալ։ Այսքանը մի կնոջ դժվար կյանքից։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Վահագնից անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։ Հարգելի հետևորդ, եթե դեռ բաժանորդագրված չեք մեր ալիքին, առաջարկում եմ բաժանորդագրվել եւ անպայման հավանել, լայքել այս տեսանյութը։ Ձեր այդ աջակցությամբ հնարավորություն եք տալիս շարունակել աշխատել ու ներկայացնել ել ավելի հետաքրքիր մարդկանց ու մարդկային զարմանահրաշ պատմություններ։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի Ալավերդի գրքի վաճառքը 1000 էջ եւ 1600 եզակի լուսանկար։ Ալավերդի համայնքի եւ հարևան բնակավայրերի պատմությունը նախաուրարտական շրջանից մինչեւ մեր օրերը։ Անհայտ մանրամասներ, Ատաշեսյանների ու Արշակունիների շրջան, Լոռու Գյուրիկյան թագավորությունը եւ նրա արքա Դավիթ Անհողինի աշխարհակալ արշավանքները, մոնղոլների, սելջուկների, վրացիների կառավարման շրջան, Ալավերդու խորհրդավոր քարայրերը, Լոռու քաջերի եւ լեզգիների արշավանքների ամենադրամատիկ եւ ամենամանրամասն 150-ամյա պատմությունը, Լոռու ազնվական տների եւ պղնձի 250 տարվա ամբողջական պատմությունը, բոլշևիկյան ապստամբություններ, Լոռու Չեզոք գոտի, Թիֆլիս Սանահին
հեքիաթուղու շինարարություն, Ալավերդու թաղամասերի հիմնարկ ձեռնարկությունների կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրում, գործունեություն, նշանավոր շենքերի կառուցման եւ նշանավոր մարդկանց պատմություններ։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Զայաթնովա փողոցում գտնվող գրախանութից, Valex Garden հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիստ ցանցի Մաշտոցի պողոտայի եւ Դալմա Garden առևտրի կենտրոնի գրախանութներից։ Գիրք Ալավերդու եւ Լոռու պատմությամբ հետաքրքրվողների եւ ուսանողների համար։